կողմից ես ցույց տվել, բայց նորից կուզենամ ցույց տամ իմ նոր բաժանորդներիս, որոնք ամեն օր ավելանում են, կուզենայի, որպեսզի նրանք էլ իմանային, թե ինչպես կարելի է կանանչին թարմ վիճակում պահել։ Քանի որ մեզ անընդհատ կանաչի է պետք, եւ շատ հաճախ մենք ալարում ենք, որպեսզի մի կանաչու համար ներկևիչն ենք կանք, շատ էլ չենք գնում, որպեսզի չփճանա, ես ուզում եմ, որպեսզի դուք իմանաք տարբերակը, որն է, որը կօգնի մեզ մեր կանաչին պահել մոտ 1 ամիս թարմ վիճակում։ Հիմա իմ ձեռքիս տակ մաղադանոցն է, ինչպես կարելի պահել։ Մեր մաղադանոցը վերցնում ենք ռեզբով բանկա։ Մաղադանոսը այսպես ծալում ենք առանց լվացնելու և տեղափոխում ենք բանկայի մեջ և ամուր կապարիչով փակում ենք։ Այսքանը և վերջ, ասեմ 1 ամիս կանանչին երկար կմնա այսպիսի բանկայի մեջ, եթե դուք դնեք ռեզվով բանկայի մեջ, անլվավ մի վիճակում, բայց ասեմ համեմը երկար չի մնա, այդ մնացած բոլոր կանաչներն էլ, եթե տեղադրեք, պարտադիր շատ երկար կմնա։ Այս տարբերակից օգտվեք, որովհետև կանանչին այն բանջարեղենն է, որը մենք ամեն օր համարյա օգտագործում ենք և կարող ենք այսպես բանկաներով տեղադրել հենց սառնարանի մեջ, ոչ թե սառնախնձում, այլ հենց սառնարանի մեջ։ Սառնարանի մեջ կտեղադրենք, ոչինչ էլ չի լինի, երբ պետք լինի կհանեք, կլվացնեք, օգտագործեք, մյուսը նորից կտեղափոխեք բանկային մեջ։ Այսքան է, ինչ ուզում էի կիսվել ձեզ հետ։ Բոլոր նրանք, որոնք բաժանորդակրված չեն մեր ալիքում, պարտադիր բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որ ցանկացած օգտակար տեսանյութ առաջինը դուք ստանաք։ Հաջողություն ձեզ բոլորիդ։